Ողջույն, կենտրոնի եթերում անցու դարձն է, ես Արեգ Գրիգն եմ։ Ձեր ուշադրության եմ ներկայացնում լրատվական կայքերում եւ սոցիալական ցանցերում տեղ գտած անցնող օրվա ամենակննարկված թեմաներն ու ուշագրավ հրապարակումները։ Ժամանակ թերթեգրում է սեպտեմբերի 8-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանը այցելել է Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաք Մոսկվա եւ հանդիպել Վլադիմիր Պուտինին, նրան հրավիրելով պատասխան այց կատարել Հայաստան։ Պուտինը կարծես թե ընդունել է հրավերը, տեղեկացրել է նրա մամուլի խոսնակ Պիսկովը, ասելով թե Վլադիմիր Պուտինը կայցելի Հայաստան, թեև այցի ժամկետի հարցում հստակություն չկա։ Արդեն հայտնի է, որ անկախ ժամկետից Պուտինը մտադիր է Երևանում հանդիպել Հայաստանի Հանրապետության երկրորդ եւ երրորդ նախագահներ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի հետ։ Հիշեցնեմ, որ ժողովուրդ օրաթերթը դեռևս մայիսի 18-ին գրել էր, որ Նիկոլ Փաշինյանի վարչապետ ընտրվելուց հետո ՀՀԿ նախագահ Սերժ Սարգսյանն իր կուսակիցներին այդ օրերին հորդորել էր 3-4 ամիս ոչինչ չձեռնարկել եւ լուր սпасել նոր իշխանության աշխատանքին։ Միաժամանակ, սակայն, ըստ թերթի, ՀՀԿ-ականներն իրենց պլաններն են գծել, նաեւ թակուն հույս են փայփայել, թե այդ 3 ամսվա ընթացքում հասարակությունը կհիասթափի Փաշինյանից եւ վերջինս ու իր թիմը կձախողեն։ Հիմա անցել է այդ 3-4 ամիսը ու թերևս դրանով է պայմանավորված ՀՀԿ-ականների վերջին հարցակումները։ Պատահական չէ, որ հանրապետականների հիմնական թիրախը եղել է Նիկոլ Փաշինյանի վարած արտաքին քաղաքականությունը, հայ-ռուսական հարաբերությունները։ Հատկապես վերջին մեկ ամսում այդ առումով հանրապետականներն իրար հերթ չեն տալիս քննադատելու այդ մարտավարությունը։ Մյուս թիրախն էլ նոր կառավարության տնտեսական քաղաքականությունն է։ Այլ կերպ ասած, հանրապետականները պնդում են, թե տնտեսական քաղաքականություն առհասարակ չկա։ Կարդում ենք ժողովուրդ օրաթերթում. Երևան քաղաքի աղբահանությամբ զբաղվող սանիտեկ ընկերությունն անցյալ շաբաթ հրավիրած ասուլիսի ժամանակ փորձում էր պատճառաբանություններ ներկայացնել քաղաքի աղբահանությունը պատշաճ չկատարելու վերաբերյալ։ Ժամանակի տեղեկություններով քաղաքի աղբահանություն չիրականացնելը բնավ կապված չէ ընկերության կողմից իբր սաբոտաժի հետ։ Մամուլի աջիրից չեն վրիպել նաև ներքաղաքական կուլիսներում քննարկվող թեմաներից մեկը։ Վերջին շրջանում հաճախ է խոսում այն մասին, որ կրթության եւ գիտության նախարարը պաշտոնանք է արվելու։ Պաշտոնանք չէ, գնդակահարվելու է, այսպես է արձագանքել կրթության եւ գիտության նախարար Արայիկ Հարությունյանը իրատես թերթի հրապարակմանը, որտեղ նշվում է, որ առաջիկայում նախարարը պաշտոնանք կարվի։ Ըստ հրապարակման նա նշանակվելու է ԵՊՀ ռեկտոր։ Արայիկ Հարությունյանը Facebook-յան իր էջում լուրը որակել է պրիմիտիվ։ Ըստ նույն հրապարակման կրթության եւ գիտության նախարարի պաշտոնը զբաղեցնելու է վերջինիս տեղակալ Հովանես Հովանիսյանը, որը վերջերս լուրջ ձեռնամարտի էր բռնվել ցեղասպանության թանգարանի նախկին տնորեն Հայկ Դեմոյանի հետ։ Ազգային ժողովի ծառուկյան խմբակցության պատգամավոր Նաիրա Զոհրաբյանը պատասխանել է ԵԼՔ խմբակցության ղեկավար Լենա Նազարյանի 3 ազգային ժողովի ճեպազրույցների ընթացքում հնչեցրած հայտարարությանը, թե Նաիրա Զոհրաբյանը կողմ է քվեարկել արտակարգ դրություն մտցնելու վերաբերյալ ազգային ժողովի որոշմանը։ Առավոտի այդ զրույցում Զոհրաբյանը հայտնել է, որ 2008 թվականի մարտի 1-ին արտակարգ դրություն մտցնելու վերաբերյալ քվեարկություն չի եղել։ Պատգամավոր Լենա Նազարյանին հաորդորել է ծանոթանալ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությանը կարդալ 2008 թվականի մարտի 1-ին նիստերի արձանագրությունը, ինչից հետո թե Լենա Նազարյանը թե համացանցում նման ապատեղեկատություն տարածողներն ըստ նրա, եթե ունեն պարկեշտություն, պիտի իրենից ներողություն խնդրեն։ Ցավում եմ, որ շարունակելով օգտագործել Նիկոլ Փաշինյանի վարկանի շտարատեսակ կիսագրագետներ եւ մարտնչող տգետներ, նվազագույն գիտելիքներ անգամ չունենալով Հայաստանի օրենսդրությունից, երկրի սահմանադրությունից, շարունակում են տգետ հայտարարություններով հանդես գալ։ Ես ցավում եմ, որ մարտնչող տգիտությունը եւ խորհրդարանում եւ խորհրդարանից դուրս դառնում է գերական։ Նաիրա Զոհրաբյանը կամ որևէ մեկը խորհրդարանի տվյալ գումարման պատգամավորներից չէր կարող կողմ դեմ կամ ձեռնպահ քվեարկել արտակարգ դրություն մտցնելու նախագծին, որովհետեւ նման նախագիծ խորհրդարանում չէր կարող քվեարկվել, այն պարզ պատճառով, որ Հայաստանի Սահմանադրության համաձայն արտակարգ դրություն մտցնելու մասին հրամանագիրը ստորագրում է նախագահը առանց խորհրդարանի։ Դա որևէ քվեարկություն չի նախատեսում եւ 2008 թվականի մարտի 1-ին արտակարգ դրություն մտցնելու վերաբերյալ որևէ քվեարկություն չի էլ եղել։ Օրվա անցու դարձից առանձնացրել ենք նաև քրեա իրավական ուշագրավ հրապարակումները։ Հրապարակ թերթը գրում է. ԱՀԱՑ և ՀԿՑ ղեկավարներին գաղտնանսելու հարցի ազգային ժողովի քնից հանձնաժողովի նախագահը դարձրել ՀՀ նախկին գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանը։ Հանձնաժողովի նախագահին առաջարկում է հանձնաժողովում ամենաշատ ձայներ ունեցող խմբակցությունը, այսինքն ՀՀԿ-ն։ Հանձնաժողովն իրավասություն ունի բացատրություններ ստանալու ցանկացած պաշտոնյայից ընդհուպ վարչապետ։ Այսինքն այս հանձնաժողովը հավակնում է դառնալ դատախազություն ՀՀ դատախազության կողքին օրվա գլխավոր դատախազի пассивության պարագայում, որի նկատմամբ մեր տեղեկություններով ամստաուցյան գործընթաց է սկսվելու առաջիկայում։ Հանձնաժողովը բացառապես միջազգային չափորոշիչներին համապատասխան է իրականացնելու իր փաստահավաք առաքելությունը, ապահովելով լուրջ հիմքեր, կարդում ենք հրապարակի եջերում։
Ժամանակի տեղեկություններով էլ ՊԵԿ աշխատակիցները հետաքննություն են սկսել ՄԻԿ Մետալ ընկերությունում, որը զբաղվում է մետաղյա ամրանների մեծածախ ներմուծմամբ եւ վաճառքով։ Ըստ ժամանակի մեծածավալ բացահայտումներ են կատարվել սոցիալական ոլորտում բնակարանների կառուցման համար կատարված մատակարարումների մասով։ Ընկերության մատակարարած ամրանները ձևակերպել են շուկայականից բարձր գներով, իսկ տարբերությունը ատկատը կիսվել է գործասարքողների միջև։ Մամուլն անդրադարձել է նաեւ սահմանին տիրող իրավիճակին եւ հակառակորդի վերջին օրերի ակտիվությանը։ Ժողովուրդը գրում է, մինչ հասարակության մեծ մասի ուշադրությունը սևեռված է Երևանի ավականու ընտրությունների, ընտրություններին մասնակից ուժերի հերակաբանավեճերի ու լեզվակռիվների վրա, վերջին օրերին գնալով լարվում է հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակը։ Հաճախակիացել են հրադադարի ռեժիմի խախտման դեպքերը ոչ միայն Ղարաբաղի ադրբեջանական զորքերի շփման գծում, այլև հայ-ադրբեջանական սահմանին։ Եվ հիմա ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով ՀՀԿ-ն արդեն սկսել է սահմանին տիրող իրավիճակի հետ կապված քննարկում իրականացնել, նաև մոնիթորինգ կատարել։ Ժողովուրդ օրաթերթի հետ զրույց ԱԳՆ-ի մամուլի խոսնակ Տիգրան Բալայանը տեղեկացրել է, որ ադրբեջանական կողմի իրավիճակի սրման ուղված գործողությունների վերաբերյալ Հայաստանի Հանրապետությունն արդեն տեղեկացրել է միջազգային կառույցներին։ Հայաստանի Հանրապետության 3 նախագահները Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը հրավիրվելու են մասնակցելու անկախության տոնակատարությանը։ Հայաստանի Հանրապետության վարչապետի աշտակազմի ղեկավար Էդուարդ Աղաջանյանն այս մասին հայտնել է Ազատության հետ զրույցում։ Նա նաեւ հայտնել է, որ սեպտեմբերի 21-ի միջոցառումների կիզակետը լինելու է Հանրապետության հրապարակը։ Միջոցառման վերաբերյալ հետաքրքիր նորություն է հայտնել նաեւ Մշակույթի նախարարը։ Երևանի քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար Կամո Արեյանի որոշմամբ Երևանի գլխավոր ճարտարապետ Տիգրան Բարսեղյանն ազատվել է աշխատանքից։ Հիշեցնենք, որ Տիգրան Բարսեղյանը Երևանի գլխավոր ճարտարապետն էր 2013 թվականից։ Այսպիսին էր օրվա անցուդարձը, դիտեք մեզ ամեն օր Էպիկենտրոնի թողարկումից անմիջապես հետո։ Կներկայացնենք մամուլի հրապարակումները եւ կքննարկենք սոցիալական ցանցերի գրառումները։ Կհանդիպենք վաղը։ Ձեզ հետ Արեգ Գրիգներ։